Եվ չի կարող որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում կամ աշխարի որևէ ծայրում կասկածի տակ դրել այս երեխաների ապագան, չի կարող։ Չի կարող որևէ մեկը այս երեխաների ապագան գողանալ եւ այս երեխաների ապագայից գողանալ։ Բոլոր նրանք, ով կփորձեն որևէ վտանգություն անել այս երեխաների ապագայի նկատմամբ, մենք նրանց ոչ միայն ասվատներին կպարկեսնենք, մենք նրանց